Հակակարկտային կայաների գործարկման արդյունքում նվազում է կարկտի տեղման հնարավորությունը։ Այն վերᱮացվում հորդառատ Անձրևի կամ տեղում է մանրչապսերով։ Մեր հանրապետության տարածքում գործում է 71 զենթային հակակարկտային կայան, որից 42-ը տեղակայված է Ասկերանի, իսկ 29-ը Մարտունի շրջաններում։ Կարգտավտանկ շրջանի ծկիզմ ընթնված է համարել ապրիլ ամիսը։ Ինչպես ամեն տարի այս տարի ևս մարտ ամսին Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Արթուր Հարությունյանի հրամանով ստեղծվել է հակակարգտային անվտանգության ապահովման հանձնաժողով, հրավիրվել է խորթակցություն, որի ընթացքում հանձնաժողովի յուրաքանչյուր անդամ հստակ հանարական է դստացել իր անելիքի վերաբերյալ։ Ապրիլից սկսած Արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում շարժորյա հերթապահություն են իրականացնում հակակարգտային անվտանգությունն ապահովող մասնագետները։ Այս տարի հագակարգտային կայաններն առաջին անգամ կօգտարկվեն ապրիլի 29-ին։ Կարգտավտանգ օրերի թիվը մայիսին կազմել է 14 օր։ Մասնագետների կողմից կայաների ճիշտ եւ ժամանակին գործարկման արդյունքում առայժմ հնարավոր է եղել խուսափել զգալի վնասներից։ Երեք արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնացված ԼՂ-ի նախարար Արամ Մխոյանը հետագա քննարկում է Զենիթ հագակարգտային կայանների արդյունավետության, դրանց գործարկման հնարավորություններով։ Եօնախարարին ներկայացվեց ավելի քան 200 կիլոմետր տեսանելիության շառավիղ ունեցող մետեոդեղորոշի գործնեությունը, որը հնարավորություն է տալիս վերահսկել լղը Գյուղատնտեսյան ոլորտի պատասխանատուն համակարտի գե տեսակետին, որ նպատակահարմար է ըստ բերաբար ավելացնել հագակարտային կայանների քանակը եւ ընդլայնել դրանց տեխակայման տարածները, խոստանալով դրան անդրադառնալ կարկտավտանք շրջանի արդյունքների ամփոփումից հետո։ Իդեպ 3 մայիսի 30-ին հագակարտային կայանները գործարկվել են 329 անգամ, արձակվել է 39480 գրակոց։ Կարգտավտանք ամպերի հաստությունը կազմել է 10-ից 15 կիլոմետր։ Կարկուտը տեղացել Մարտունու շրջանի Միշարքամայքներում։ Վնասի չափերը ճշտվում են։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղակատարության ն... և հասարակականության հետ կապերի բաժին օր ծրագրի համար։